քրական դուրս արվեց այն բանը, որ նա լքել է դատանի դավիճը, պատկինում կար քրական արդյունքին 343 հետ ուղված, որը այդպեսի հնարավորություն տալիս էր։ Եվ այն ժամանակ նախկին մաֆիան թե պաշտպան Արամյանի միջոցով դիմեցին պաստորը սահմանադրական դատարան, եւ սահմանադրական դատան այդ կողմը ճանաչեց հակասահմանադրական այն պատճառաբանությամբ, որ այդ նորմի մեջ մեղադրողի անունը չկար գրված, գրված էր ՎԿ-ն, պաշտպանը, ուժողը, երբ անարգալի վերաբերմունք են տեսնում դատարանի նկատմամբ, որ ենթադրում են քրեական պատասխանատվության, եւ հաշվառնելով, որ դատավարական մրցակիցները պետք է նաեւ իրավահավասար լինեն, մարդկանցների պաշտպան այս շեշտադրումը կատարել այն քեզի վրա, որ մեղադրողը այստեղ չկա, որովհետեւ ավարտ պաշտպանը ստացվում է դժվար մեր անհավասար քաղաքավիճակում, եւ այդ հնարավորության արդյունքում սահմանադրական դատարանը ինքը ճանաչեց հակասահմանադրական պաստաբանի նկատմամբ այսպես ասած մեղադրանքները դուրս եկան։ Մասամբ մենք արդեն ունենք այդ արդյունավետ փորձը, եւ հիմա մեր համագործակցության ուշադրի մեջ մենք հատուկ նշել ենք, որ պաստաբանների պալատի խորհուրդը կարող է դիմել մաֆիաների պաշտպանի կոնկրետ նորմի սահմանադրական արդյունքում։ Այսինքն մեր պաստաբանների համար սա լավ հնարավորություն է, որովհետեւ նմանատիպ դեպքերը ոչ թե մենք մենք երբեմն ստրատեգիական դատավարություններ ենք ասում, որ երեկվացիան անցնի խոսենք համանդական դատավարություն, սա դերում տարին է։ Այս դեպքում դա կմի ուղղակի գործի, կդիմի պաստաբանների պալատի խորհրդին, որը քննարկի դեպի տեսա, որ պաստաբանի պաստակների մեջ իրոք կա տրամաբանություն, ապա կդիմի մարտունյանները պաշտպանի, եւ այդ ճանապարհով հասնենք համանդական դատավարություն։ Դե Ես շատ կարծեմ մակարդակի համագործակցությունը հիմա էլ պաստաբանները գիտեն անընդհատ մեր պես կդինեն ծանրում են հարակարծական միջոցով շատ պատշաճ է համագործակցությունը։ Պարզապես հիմա շատ ավելի հստակ սկզբունքներով համակարգված է լինելու մեր աշխատանքը։